դիմել ենք տարբեր ալյանների, 18 թվին մեր պարոն վարչապետ նոր եկավ Գյումրի, այդ հսկայական բազմության միջից մտա մեկերբը, դիմեցի, սին բան կենենք, նկար, բան, ամեն ինչ ուղարկեցինք, բայց դարձյալ ոչինչ չեղավ։ Ինչքան քաղաքապետ, մարզպետ, տարածքային կառավարում, ում ասես դիմել ենք։ Հիմա ես չեմ ապրել շենքում։ Նախ տունս տան նման չէ։ Ցոլակյան նոր եկավ մեր տունը, նկարահանում կեղնեին, դիմել էի, եկավ։ Կհններ պդի, կռիսը փորել է, կռիսը թորիս վրայից էլ է բան, ահավոր է։ Մենք չգիտեմ, ջունգլիներում երևի ավելի բարվոք պայմաններում կապրին ընդեղանց բնակիչները, քանց մենք։ Սաղը կապրեին։ Հետեն գնացին։ Հետո եղանք 13 հոգի։ Ես էլա առողջական խնդիրներ, պայմաններս այդքան լավ չէ, հիմա ելել եմ վարձով, էլի լավ պայմանների մեջ չեմ։ Պալասանյանին ենք դիմել, դու այդպես մարդ չկա, որ դիմաց չեղնենք։ Բնակիչներով ենք գնացել, անհատ ենք գնացել, մինչև հիմի ոչ մի արդյունք։ Կոյուղի չկա։ Ամենասարսափելի բանն է, որ բնակիչը կապրի ու կոյուղի գոյություն չի ունենա։ Հիմի դե պատկերացրեք, ինչպես կապրին ներկա պահիս էս քանի բնակիչը։ Ես ելել եմ վարձով, ես չէի կռնա։ Նախ ջուր չկա։ Ջուրը ստեղից կկրեն։ Վեդրոներով կրեինք, քիչ առաջ որ խայր, դե այս բնակիչը կրեր գը։ Հնարավոր չէ ապրելը, պատերը փլիկը, սաղ։ Դյա, ծառ է ել այնտեղ արդեն։ Երկրաշարժին քանի քաշքարե սարանքը, բլավ թափավ։ Որ փլի ու այդ քանի բնակիչը մեջ մնան, ինչ կեղնի։ Անչափահաս երեխեք կան։ Դե այն թորոս պետք է դա հայրենիքի համար ծառայելու։ Ինչ հայրենիք։ Ինչ հայրենիք, եթե այսօրվա դրությամբ կռիչ չունի գլխին։ Վարձով ապրելը հեշտ է։ Թող հələ այդ մեր բարձրաստիճան պաշտոնյաները մեկ գիշերը, մեկ գիշերը գան ապրին, նոր կզգան, թե մենք ինչ ձևի ապրել ենք ու հիմի մարդիկ կապրին։ Ես չէի կռնա, նախ առողջական խնդիրներ ունիմ, ես չէի կռնա էլ։ Քանի անգամ ըստեղ ընկել եմ, ըստեղ ընկել եմ, դե վերջը մեր բարձրագույն աստիճան պաշտոնյաները վերջապես ինչ կմտածեն տվյալ շենքի պարագայում։ Կխնդրենք որևիցե հարց բարձրացնել, այդպես տեղ չկա, որ դիմաց չեղնենք։ Ավտոյի դեմը դաժե կանգնավ։ Ավտոն Ավտոն քշին բերես, Գևորգյանը։ Եկել էր տարածքային կառավարումն էր այն ժամանակ, մի չգիտեմ որ երկիրը դեսպան է, ինչ, մարզպետարանի դուռը կանգնած ենք, այն հետևի կողմից դուրս կու գար, դեմը կանգնա, Ցոլակյանն ու Պալասանյանն էր, ավտոն հրին, զարգի մինչև հիմի կոճիկը սուրած։ Հəbə բան է, տիկին Ռոզա անարմար է, անարմար է, սա ի՞նչն է անարմար, երբ որ ես այդ պայմաններում կապրիմ, իմ երեխեքը ցկուն դատար, կսեմ կռիսը իմ թորից կռավատին էլ է, եթե րոպեն բաներն վերջ։ Էս տարի ձմեռը շատ խիստ էր։ Ու ամբողջ ձմեռվա ընթացքում երեք պլտաներ եմ միացնում։ Կետը գազի մեկն է, որ իրավունք չունեմ։ Ու ինչպես եմ տաքացնում բնակարանս, տեսեք։ Ու էս խղճուկ մեր թոշակով 44 տարվա մանկավարժ եմ եղել։ Ու հան իմ պայմաններս։ Ում ինչ ասեմ։ Ես բնակարան եմ կորցրել։ Վստահել եմ ուղիղ, 3 օր հետո կլրանա 20 տարին, որ վստահեցի իշխանավորներից մեկին, եկա այստեղ, որ 3 ամսում պետք է շենքը սարքեն, չնայած շենքը այդ վիճակին չէր այն ժամանակ։ Ու հիմա ինչ անենք։ Ջուրը բերում եմ դրսից, հնարավոր չի, աղջիկ ջան։ Ինչքան կարելի է։ Փողոց չկա, ոչինչ չկա, ոչ մի հարմարություն չկա։ Ինչ անեմ։ Ում ասենք, մենք ղեկավար չունենք։ Հենց այս պահին այդ շենքը անտերության մատնված է արդեն իմ գիտենալով 20 տարի, որովհետև 20 տարի ապրում եմ այստեղ։ Էլ ուր գնամ, որ դուռը թակեմ։ Շենքի մեջ կոյուղի չկա, չէ, ջուր չկա։ Բալա ջան, ամբողջ շենքում միայն ես ունեմ կոյուղի։ Միայն ես, գիտեք ինչի, որովհետև երբ որ եկա շենք, այդ ժամանակ իմ եղբայրներս եկան առանձին անցկացրին։ Շենքում կոյուղի չկա, ջուրն էլ աննկարագրելի վիճակ է այնտեղ։ Մի քանի տարի առաջ Երևանից եկան լրագրողներ, մարդիկ, ինչ, ու ասեցի, տեսեք, այն նույն ծորակից շներն են օգտվում կատվները, ու մենք հա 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 ծիծաղացին։ Երջանիկ վիճակ է այդ պահին իրենց մոտ, որ մենք շների հետ օգտվում ենք նույն ծորակից։ Էլ ինչ ասեմ, ինչ ասեմ այս երկրին։ Քանդվավ անկախության առաջի իսկ պահից, առաջի իսկ պահից մեր երկիրը քանդեցին։ 36 գիգանտ հսկա գործարաններից մի գործարան չմնաց։ Սա սովորական ժողովուրդը չէր։ Չէ՞։ Ինչ անենք։ Հիմա ինչ անենք։ Այս վերջին 3 տարին, որ մեկ-մեկ անգամ եմ Երևան գնում կամ դիմում գրում։ Չկա, չեմ անում էլ, ինչ անեմ, այստեղ ինչ են անում, որ այնտեղ ինչ անեմ։ Ձեր անունն ազգանունը։ Սերջանյան Սվետլանա։ Կներկայացնեք ձեր շենքի իրավիճակը, ինչ խնդրի առաջ է կանգնած։ Մեր շենքի վիճակը շատ ահավոր վիճակ է։ Ոչ ջուր ունենք, ոչ կոյուղի, ոչ մի սաղ պայմաններից զուրկ ենք։ Իշխանավորների վստահ։ Չգիտեմ ինչ պիտի եղնի, մի օրում գլխներս կփլի, կմեռնենք, համ ղեկավարությունը կբրզնին, համ է մենք։ Ուր կդիմենք, գնդակի պես այս կողմից այն կողմ մեզի տես չեն եղնի։ Ընտրվինգը, նստինգը իրանց սարեր կխոստանան, հենց կնստին, ընտրվինգը էլ տես չեն եղնի այս շենքին։ Ես չգիտեմ ինչ պիտի եղնի այս շենքի հարցը։ Ես ստեղ ապրում եմ 53 տարի, ստեղ համ հարս եմ, համ է աղջիկ եմ։ Ձեր անունն ազգանունը։ Մինասյան Անժելա։ Կներկայացնեք ձեր շենքի վիճակը ընդհանուր։ Մեր շենքը ընդհանուր 4-րդ կարգ է։ Մինչև հիմա 4-րդ կարգ է եղել, բայց մի քանի օր առաջ եկան նկարեցին, շան տներ երևի, ասեցին, որ 4-րդ կարգից 3-րդ է տարել, բայց ինչպես կարող է 4-րդից 3-րդ դառնալ, երբ որ շենքը քանի կեշտը ավելի վատ վիճակի կդառնա։ Եթե 3-րդ կարգ է, իրանք կուզեն այդ ձևի ներկայացնեն, որպեսզի ոչ մի բան չանեն մեր ժողովրդին։ ԲԳՎՍ-ին մենք համաձայնվանք բոլոր բնակիչներով, գնացինք, դիմեցինք, համաձայնվանք։ Մենք համաձայն ենք, թեկուզ թող վերանորոգեն շենքը, եթե հնարավոր է, բայց հնարավոր չէ, որովհետև շենքը շատ վատ վիճակի է։ Ես կապրեմ 4-րդ հարկ, իմ տունս ներկապահից կարող եք գաք նկարեք, բալկոնը ամբողջովին կատակը, այս անձրևաջրերը, այս ձյան հալոցքը, լրիվ ընդհանուր խխմել է շենքը։ Արդեն ի վիճակի չենք, չգիտեմ, այս բարձր այդյանները թող գան, մի հատ լավ նայեն, ուսումնասիրեն, տեսնեն, թե երրորդ է, թե չորրորդ։ Ուրիշ ժամանակ կսեն չորրորդ կարգ է, բայց երբ որ արդեն հեշտը կհասնի, որ ինչ որ մի բանով են պիտի ժողովրդին օգնեն, արդեն երրորդ կարգ է։ Եթե երրորդ է, ինչու չեն գա համապատասխան մարմինները, թող գան վերանորոգեն։ Երբ դիմել եք, ինչ պատասխան են տվել։ Դիմել ենք քաղաքապետարանը, մարզպետարանի վրա գցե մարզպետարանը, քաղաքապետարանի նիքսեիմ մեր մենք չենք կարող ոչ մի բան անենք, գնացեք Երևան։ Երևան էլ ենք, քանի անգամ գնացել ենք Երևան։ Էլի, հա, ամեն ինչի համար կա, բոլոր շենքերի համար կա։ Մեր այս քաղաքի համար ոչ մի բան չկա։ Ոչ մի բան, ոչ վերանորոգում։ Հա, բայց իշքան 36, 37 տարի մենք այս շենքը կապրենք։ Չէ՞ որ մի օրում կբլի, մանտր երեխեք կան, շները կբնակվին։ Մեզի հետ շները կբնակվին։ Մենակ շները չէ։ Ասացիք ջրի, կոյուղու հետ։ Ջուր չունենք, կոյուղի չունենք։ Այս ձմեռվա պայմաններին вообще հեչ մի բան եմ։ Ոչ մի բան չկա։ Դիմել եք Վեոլաջուր կամ Դիմել ենք, գումարը ուզելու ժամանակ կսեն դուք դրսի ծորակից կօգտվիք։ Պիտի բերեք մուծեք, բայց մենք ընդհանուր շենքը ջուր չունենք։ Մեր բնակարանը 4-րդ հարկում է գտնվում։ 5-րդ հարկ է կա, բայց հիմա կարող եմ 5-րդ հարկն է ցույց տալ։ 5-րդ հարկից կատոսները ուղիղ մեր տունն է։ Կարող եք նայեք, վերևը ամբողջ քարերից հետ պոկվել է արդեն։ Երեկ առաջի օրը մենք ստեղ լրիվ ամբողջը բան էինք շարել։ Աման է, տաշտ է, որ ջուրը լցվի գնես։ Ահա որ վիճակ է։ Յա, ստեղ կարող եք նայեք, այնտեղ կարող եք նայեք։ Քարերից հետ ամբողջովին պոկվել է։ Միթե կարելի է այս պայմաններում ապրել։ Որտեղ կդիմենք, մեկը մեկին գցե, հեչ մի բան չեն լինի։ Հնարավոր չէ։ Ուղղակի կխնդրենք ղեկավարությանը գոնե մեր այս ընտանիքը, քանի ընտանիքին, թեկուզ մյուսներին է, թող մի բանով ապահովեն, թող շենքեր կառուցեն բնակելի։ Ճիշտ է, շատ լավ է որ շատ լավ է որ դպրոց կկառուցեն, մանկապարտեզ, բայց չէ՞ որ այդ երեխեքն է, թե մեծերը առաջի հերթին պիտի բնակարան ունենան, որ մյուս բաներով է ուրախանան։ Ստեղ արդեն մեր 5-րդ հարկն է, որտեղից ջուրը կու գա, արդեն մեր տունը կլցվի։ Կարող եք նայել, տաշտերը լցվել է, ամբողջովին այս ջուրը ներքևն է, մեր հարկն է։ Ահա որ վիճակ է։ Երեկ դե առաջի օրն ենք թափել ջրերը, նորից էլի լցվել է։ Քանի հալոց կկա, եկուց անձրևաջրերը կու գա, անձրևն էլ ավելի պետար, մի օր սպես ուղիղ գիշտին ներքև։